վարչության որոշմանը դեմ կամ մեծամասնության որոշմանը դեմ Նիկոլ Փաշինյանը շարունակում է պահել Անդրանիկ Քոչարյանին այն դիրքերում, որ կա։ Ես ուղղակի անուններ թվարկեմ, որ իրենց առումով, հա, ՔՊ-ի ներսում որոշակի ազդեցություն ունեցող մարդկանց կամ ՔՊ-ի մեջ հեղինակություն ունեցող մարդկանց, որոնք դեմ են արտահայտվել Անդրանիկ Քոչարյանին, բայց ոչինչ այդ մարդու հետ տեղի չունեցել։ Ուրեմն Անդրանիկ Քոչարյանի պաշտոնանկության համար ժողովրդի խոսքով կամ փողոցային սլենգով ասած վիզ էր դնում Ալեն Սիմոնյանը, Տիգրան Ավինյանը Երևանի քաղաքապետ, փոխքաղաքապետ Փամբուխչյանը, ՔՊ կանանց գունդը, ինչպես նաև գրվեց, հիմա էլ այդ պայքար տարվում է կանանց կողմից, եւ այդ կանայք եւ Լուսինե Բադալյանը եւ Քրիստինե Պողոսյանը, եթե չեմ սխալվում ազգանունի մասով, հրապարակային անգամ խոսել են սրա մասին, անգամ լրագրողի եւ Անդրանիկ Քոչարյանի միջադեպի մասով պաշտպանել են լրագրողին, չնայած իրենք էլ այնպես չի, որ լրագրողների մասով այդպես ադեկվատ վարքագիծ ունեն։ Այնուամենայնիվ ցույց են տվել, որ ատամ ունեն այս մարդու վրա։